Ազգերի փոխպատվաստման մասնագիտացված կենտրոն։ Ոնմանն է, հարցըս մի քիչ ավելի ուղղակի առնչվում է ֆինանսների նախար庁ին, այլ եկոնոմիկայի նախար庁ին։ Հարավանտ ֆինանսների որպես հարկային քաղաքականության մշակողի, բայց վստահ եմ, որ դուք էլ եք ազդում այդ քաղաքականության մշակման վրա։ Համար երկու արստամ, առաջինը առաջնային ոլորտների խթանման գլոբալ երկու մոտեցում կա։ Մեկը արկայն արտոնություն, մյուսը առանց preferenceial մոտեցման, բայց այլ ֆիսկալ, նաեւ ֆիսկալ գործիքներով այդ ոլորտի խթանում։ ա, Ձեր կարծիքով Հաստանի համար որ քաղաքականություն ավելի օգտակար կարողալ լինել։ Երկրորդ հարցը ըհը վերաբերվում է լիարժան քաղաքականության։ Ես է կանցյալ տարի, երբ կառավարությունը խոսում էր տնտեսության բնակավարում արձանագրած հաջողությունների մասին, առաջիկետով հղում էր անում շատ փոքր կազմակերպության, բայց ամեն դեպքում իրավել հղում կատարում Fraser Institute-ի վրա, որը խիստ իբերտարիանական քաղաքականության ջատագովն է եւ հայտարում էր որքանիոր Fraser Իսկ Հաստանը դասել է 165 երկրներից 11-րդ շարքում, իդեպ 23-րդ թվականին 33-ն արդեն։ Դասել է 11-րդ նր շարքում, նրան մեր տնտեսությունը իսկան լավն է։ Հիմա libertarian-ական տնտեսությունը ընդհանրում է ծածր հարկեր։ Հիմա մեկ մի կողմից նում ենք չկառավարությունը, մի կողմից ասում է տնտեսությունը շատ լավն է, որովհետև libertarian-ական գաղափարախոսության մի կազմակերպություն մեզ ազատ է գնահատում ժողովից ել ասում եք կառավարությունը լավն է որովհետև հարկեր շատ է ավակում այս գաղափարախոսությունների հակասությունը ինչով բացատրենք ինչով պայմանավորվենք դա ավելի շուտ քաղաքատնտեսական հարց է բայց այնպես ձեր կարծիքով մեծ տիպի երկրի համար լիբերտարիանական քաղաքագանձությունն ասենք զերնել լվացող կառավարման քաղաքական մոդելն ավելի ճիշտ թե ավելի կառավարության ու ուագի ներգրավումն է ավելի ճիշտ, որը ապօвеլ է, མ་ար, իհարկե պետք է հարկեր ապօвеլը, հա ներերեցուն հավաքագրվեն։ Շնորհակալություն։ Ես իդե դրա մասին խոսեցի, բայց ես հույս ունեմ, որ այն մարդիկ, ովքեր արկայն քաղաքացի են մշակում, արկ հավաքուղի հետ պետքա որ խորհortացեն։ Աոնից բացի դες Վահոյան Էլի հարցնայի գոհ է մարտուն 25-ը դարձ չէի դա Շնորհակալություն։ Դամենդի դա դեպքում եթե գտնում եք որ դա ծի վերաբերվում, չեմ նégal այն, թե ինչ պատասխան եմ ինչքան որ կարող եմ։ Պարոն Խաչատյան, շնորհակալություն հարցի համար։ Այստեղ պարոն Հովանեսյանի դի귿որոշումը ես գիտեմ ինքս սոցիալիստական գաղափարների ջատագովա։ Իմ իմ մոտեցումը հետևյալն է, եթե նույն հետևենք ԱՄՆ կոնգրեսում փոփոխությունների բանավան դերակայացիչների պալատում դեմոկրատների դեպքում հարկային քաղաքականությունը բոլորովին այլ է, հարապետականների դեպքում բոլորովին այլ է։ Այսինքն, այս, բայց քանի որ այնտեղ առնդրաթ հաջորդում են իրար եւ առնդրաթ միախառնվում այդ գաղափարները, երբեք մաքուր 1 ազդեցություն չի տեղի ունենում հար, հարկային համակարգի վրա այնտեղ նույնիս բանավեճը ընդཐུっぱսել է միջև նրան, որ ոսում էին օրինակ IRS-ի IRS-ի այնտեղի եկամուտներ հավաքագրող մարմնի աշխատողների քանակն ու բյուջեն կրճատեն հանրապետականները, որը որտե՞ք բիզնեսի վրա ազդեցությունը քիչ լինի։ Իմ մտածումը այստեղ հստակ է, ես կարծում եմ, որ մենք ունենք սոցիալական կոնտրակտ, եւ այդ սոցիալական կոնտրակտը ենթադրում է, որ բոլորըս պետք է հար, հա, հար, հարկ, հարկային կարգապահության առումով լինենք խիստ կարկախապա եւ այդ հարկերը հավաքագրեն եւ ճիշտ բաշխվեն տարբեր սոցիալական անվտանգային եւ այլ ծախսերի տեսքով այսինքն եւ դուք ասցիկ որ այդ զայկույցը հիմնված է նրա վրա որ այդ մտածումը փիլիսոփայություն է որ ծածեր դրուիքաչապեր մեր մոտ ես կարծում եմ որ մենք ծածեր դրուիքաչապեր ունենք ունենք այնքան եթե

քան օգտակար, այսինքն ունենք արտոնությունների տեսակներ, որոնք փոքրին խթանում են լինել փոքր, որոնք անընդհատ բիզնեսին ներշնչում են, որ ինքը պետքա նոր տեխնոլոգիաներ չներդնի, նոր զարգացում չունենա եւ անընդհատ փորձի փոխր մնա հասանապակը թողով աշխատակիցներ բահի որբիսի ինքը միշտ օգտվել է դ արտոնություններից այսինքն դա խթանող գործոն չի ես ավելի կողմնակից եմ որ երբ որ մենք քննարկում ենք բարեփոխումներ դրանք լինեն իրական եւ օրինակներից մեկը ասացի որ եթե մենք որոշենք որ պատրաստենք դրան ինչ ճանապարով իմ կարգիքով պետքա գնանք որը կապավորի հավասարություն եւ կխթանի նաեւ մրցակցություն եւ ճիբերի նրա որ շուկայում այդ արտոնություններից օգտվեն մի խումբ ըը դոնտես վարող սուբյեկտներ եւ կոկտվեն ոչ թե քանի որ իրենք իր այդ կարգավորման դաշտում են գտնվում այլ որովհետեւ իրանք ճարաշալման գործիքները լավ են ղիրառում իսկ մակրո բիզնեսը չի ղիրառում։ Երևի աշխատողը հակարձականք ես էլ արձագանքեմ էլ եթե թույլ տաք որտեվ իրականում շատ հետաքրքիր թեմա է գածում այս թեման կարելի ահագին երկար խոսալ բայց մի ճշգրտում անեմ մենք այո տন্তեսական ազատականության ինդեքսները ու մեր առաջընթացը ներկայացնanak որպես դրական զարգացում, բայց դա ոչ թե ներկայանում է հենց տন্তեսական ազատականության տեսակետից, որ այն այնքան չլավա մենք շատ ավելի ազատական բան ու ուղության կարող ենք, այլ որովհետեւ այդ ինդեքսը իր մեջ ներառումա բազում գործոններ, այդտեղ կա շինթ տությունների ստացման համար առաժե ժամանակահատված, արկային մարմնի հետ առընչությունների ժամանակի քանակ, այսինքն բիզնեսմենի կյանքը հեշտացնող բաներ։ Արկային բերը դրա կոմպոնենտներից մեկն է, դրա համար այդ ձեկուսների մեջ առաջ գնալը ինքննապատակ չի, այսինքն կարող ենք արկային բերը առումով հա մի քիչ ոչ ազատական լինենք, ինչը պիտի որ ծեր սրտով լինի բայց մնացած առումներով ես կարծիսկով ինչքան հեշտ է տ�նակ այդ զեկույցում առաջ գնանք, այնքան լավ։ Այսինքն մենք երբեք չենք այդ բravel, որ դա ինքնանպատակ լավ, կարող է շատ ազատական լինես, լավ դտեսություն չունենաս, այդ ոչ մեկը դրա չի վիճում։ Ընդրա մեթե արձագանքում եմ։ Ամażon-ն իհարկե, որ այդ ինդեքսները իրանք բազմակոմպոնենտ են, բայց ոչ փոքր չի կարող վիճարկել, որ նույն կոմպոնենտը գնահատելու համար աչք գաղափարախոսության կազմակերպությունը մի մոտեցում ունի, մի փիլիսոփայություն ունի, զախ ուրիշ ունի։ Եվ ելի չեմ ուզում քաղաքատն տեսական սեմինարի վրա ծանեմ, լա, որտեղ ա չեն ասում պետությունը ոչ թե խնդրեմ լուծողը, այլ հենց խնդրումը։ Ամեն դեպքում, եթե ասում եք մենք ասում ենք օլավա լավա ու հերեթիջ օրեմն իմնադը Հիմնադրամը անշարտարի 22 թվականի համար ավելի վատացել է Հայաստանի ռեյտինգը, Fraser-ն էր բարձրացել եւ այնտեղ երկու հղում ունի արարը, որ հաշվի չեն կարել SSC-ի գործոնները։ COVID-ը 23 թվի մասին եմ խոսում։ Ամեն դեպքում եթե կարծում եմ նույնքան փութաջանօրեն, որ անցյալ տարի ասում եք, մենք դարձել ենք 11-ը, նույնքան փութաջանն են, այս անգամ եկասեք մենք դարձել ենք 33-ը։ Հա, որովհետև շատ քիչ երկներ կան, ես ցանկնոր նայեցի 22 հորիզոնականով, կարծում եմ որևէ երկիր չի գահաւիջել այն เรյտինգով, որը դուք այդքան ճանասիրաբար անցյալ տարի գովազդում եք։ Առπομπած անձան հարցի շնորհակալություն առաջին մասի արդին կարևոր էր։ Այս էկ դուք տարակ ավելի զեղծարությունն է, ես համաձայն եմ որ ձեր գործառությունը զեղծ իհարկե զեղծարությունն է կանխելն, բայց փոքր բիզնեսին խթանող օրենսդրությունը նրա համար à կամ գործիքները նրա համար են, որ ոչ թե փոքրին չթողեն, որ ինքը մեծ դառնա, կամ մեծը իրան խողարկի որպես փոքրը անդեսանա, այլ որ փոքրերը ստեղծվեն։ Հիմա այդ էս անկյունից որ նայենք

ինչ ասում։ ինժիներին կամ ինժիներներն էլ հայթեխի ինչ-որ մի ուղղություն։ Ֆարորթին փոխադրումներ, փոխադրումներ, գազագերբող, գազագերբության։ Փարկում է նույն ձևի, բայց փոխանա պետական այլ ծրագրեր էս մշակում, որտիսի IT-ին հաստանում ավելի առաջանցիկ զարգանա, քան թե անցածն։ Այս իմ հարց ավելի շատ դրաներ վերաբերում, բայց պատասխանից ես ենթադրեցի, որ ոչ ֆիսկալ կամ ոչ հարկային իշխանության միջոցները ձեզ ավելի հոգեարազատ են։ Եթե ճիշտ եմ հասկացել, զամանակափակվենք։ Եթե սխալ եմ հասկացել, այդ տրամաբանության մեջ եթե կարողanak Պարոն Հաչատյան, իմ իմ ասվածի ամբողջ ենթատեքստը նա է, որ բնության մեջ երևի մակուրաч եւ մակուր ծաղ կաղապարախությունների կարողներ չեն լինում։ Իսեթե լինում են, vat հետեվանքների է բերում այդ ցaire հեղականությունը, պատմությունը դրա օրինակները ցույցա տվել եւ այդ 115 միլիոն շեմի մասին դրա խոսեցի, կացիք, համար խոսեցի։ Դուք ասացիք փոքր ստեղծելու համար պետքա լինի ինչ որ շեմ այո ստեղծելու համար, հա, բայց գործելու համար եւ մշտապես այդտեղ տեղավորվելու համար ոչ եւ այդտեղ հստակա որ մենք խնդիր ունենք ու այդ խնդիրները նույնի շեմի մեջ չեն ինչպես ասացի այլ տարբեր չարաշահման մեխանիզմների որոնց մենք անդրադառնանք